2024 թվականի հուլիսի 9-ի լույս 10-ի գիշերը Յուրա Մկրտումյանը ընկերների Էրիկ Դադիվանյանի, Գեղամ Նազարյանի, Գոռ Նազարյանի հետ իր ընտանիքի կողմից տնօրինվող Լոռու մարզի Լոռի Բերդ համայնքի Լոռի Բերդ բնակավայրի Անդրանիկի 5 հասցեի տանը խմբի կազմում փոխլրացնելով միմյանց գործողությունները Հայկ Մաղաքյանին ապօրինաբար կյանքից զրկելու, սպանելու դիտավորությամբ բութ, կոշտ, ինչպես նաև կտրող շեղբ ունեցող առարկաների գործողությամբ առնվազն հինգ հարվածներ են հասցրել Հայկ Մաղաքյանի գլխի, ինչպես նաև որովայնի առաջնային և հետին մակերեսներին՝ սպանելով նրան։ Այնուհետև Էրիկ Դադիվանյանը ինքնությունը չպարզված անձի և Գոռ Նազարյանի հետ վերջինիս վարած ավտոմեքենայով հիշյալ բնակարանից Հայկ Մաղաքյանի դին տեղափոխել և թաքցրել է նույն բնակավայրի Գարադոգ կոչվող հանդամասում, մասամբ այրելով դիակի հագին եղած հագուստները և դին ծածկելով հողով և քարերով։ Գործով անցնող վերոնշյալ անձինք կալանքի տակ են և նրանց նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Գործով նախաքննության ավարտ է հայտարարվել և այն ուղարկվել է դատարան։